Բարի վետներ բոլորին հայր ջան, դուք գտնվում եք իմ ալիքում, այսօր խաղալու ենք car parking. Հայր ջան, 150 բաժանորդ ենք հասել abriqq, car parking-ի ես ընթացքում վիդեոներ որ գցեցի. Ռոս մոտորներ ու լայքերը շատացան, մերսի բոլորիցդ, 150 բաժանորդ ենք արդեն. Ինչև չգիտեմ, եկեք 200 բաժանորդ հիմա հասնենք, որ շահի մնացել է 50 բաժանորդ, ժորդ ու 200 բաժանորդ ենք. Սենց դրիվտ ենք հիմանը, բենվ է եվ 60-ով, հայր ճան, abriqq շատ, միջև ես նպատակ էի դրե, որ 150 բաժանորդ հասնեմ ու հասա 150 բաժանորդի, լայքերը կդնեք, կբաժանորդագրվեք ալիքին, մեկ էլ բան կտարածեք վիդյոն, ձեր ասեք ձեր ընկերները բաներն է գան, որտեվ հետաքրքիր վիդյոները եղնելու, լիքը սենց էքսպերիմենտներ եմ նկարում, car parking, free fire, pro tank, լիք թույն խաղեր հայր ջան, ալիքը զարգացնելու ենք միջև վերջայր, ոչ մի դադար չկա, ամեն օր կարող օրեկան 2-3 հատ վիդեո կսեմ հայր, որ շատ լավ կեղն էլի, դեմն է շաբաթ կիրակի է, կգցեմ էլ լիքը։ Ժողովուրդ ջան, լայքերը կդնեք անպայման բոլոր վիդեոների տակ, եթե կարակ, մի հատ ակտիվությունը ցուցաբերեք, որ ասենք ես շատ կցեմ, ստեղ ես միջև այդ մի կալ կիքը միացավ։ Լավ ժողովուրդ, այսքանն էր այսօրվա վիդեոն, եթե ձեզ դուր եկավ անպայման լայքերը դրեք, բաժանորդագրվեք ալիքին, ձեր ընկերների համար այս սենց թույն վիդեոներ եմ գցում նաև ձեզ համար ժողովուրդ ջան, տարածեք վիդեոն, լայքերը խզարեք, ստեցյուն բոլորին ձեր հետ, ես էի Գորոն։